2022-ին Հայաստան եկած զբոսաշրջիկների քանակը գերազանցել է 1.600.000-ը։ 2019 թվականի համեմատ սա աննախադեպ չէ, բայց աճազգալի է, ընդգծում է Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահը։ Դրան նպաստեցին նաև խոշոր միջազգային նշանակության նաև միջոցառումները Հայաստանում։ Բացի դրանից Հայաստան այցելությունների ընթացքում ինչպես միշտ զբոսաշրջիկները այստեղից հեռանում են իրենց սպասելիքները գերազանցած, եւ դա նույնպես շատ կարեւոր է, որտեղ նրանք գնում իրենց տպավորություններով կիսվում են։ Զբոսաշրջիկների գրեթե կեսը Ռուսաստանից են եղել, հաջորդում են Վրաստանը, Իրանը, Միացյալ Նահանգները եւ Գերմանիան։ Ոլորտը համավարակից եւ պատերազմից հետո վերականգնվում է, ասում է զբոսաշրջության կոմիտեի ղեկավարը։ Մեր թիախային շուկաները շատ են, այս տարի մենք միայն կարողացել ենք Գերմանիա եւ Դուբայում ավելի շատ կենտրոնանանք, բայց նաեւ Ֆրանսիան, Ամերիկան եւ հենց Ռուսաստանը բավականի մեր բավականի աշխատանք են տանելու հենց 2023 թվականին։ Այս առումով 2023-ը խոստումնալից է, Հայաստանը նոր տարի է մտել զբոսաշրջային նոր բրենդով եւ նոր ծրագրերով։ Նոր բրենդ, որ բավականի մեզ օգնում է, որ Հայաստանը 4 հստակ ուղություններով ներկայացնենք մեր թիրախային շուկաներում, որ լինում է մեր մշակույթը, արկածային туриզմը, բնությունը եւ խոհանոցն ու գինին։ Արմենիա Travel Կայքի եւ Հայաստանը որպես թաքնված ուղի բրենդի ստեղծումը Պողոսյանը կարևոր ձեռքբերում է համարում, նշում դրանք հնարավորություն կտան Հայաստանն ավելի ճանաչելի դարձնել աշխարհում։ Այս տարի Հայաստանի համար թիրախային շուկաներից է եղել Արաբական Միացյալ Էմիրությունները, ինչը պայմանավորված է ուղիղ չվերթերի առկայությամբ եւ վիզայի պարզեցված պահանջով։ Վիզայի խնդիրները մենք լուծել ենք, տեսնում ենք, որ այդ հետաքրքրությունը շարունակ արդեն դեռ կա։ Եվ նաև ունենք բավականի ավելի շատ ավիաներություններ, որ ունեն այդ ուղիղ թրիշներ դեպի Հայաստան։ Ծվարտնոց միջազգային օդանավակայանում սպասարկված ուղևորների թիվն այս տարի աննախադեպ է գերազանցել 3.5 միլիոնը։ Սիսիան Պողոսյանի խոսքով նոր չվերթերի բացումը կնպաստի զբոսաշրջության աճին։ Մեր երկիր ամենաշատ զբոսաշրջիկ եկել է 2019-ին մոտ 1.900.000։ Կոմիտեի նախագահը հույս ունի 2023 թվականին հասնել այդ ցուցանիշին։ Կարևոր քայլ է նաև զբոսաշրջության ոլորտը կարգավորող նոր օրենքի նախագիծը, որն արդեն ներկայացվել է կառավարություն, մշակվելու է նաև զբոսաշրջային հանգամի ռազմավարություն և ճանապարհային քարտեզ։ Վրյուն Մկրտչյան, Արլոմիկ Խաչատրյան, Լուրեր։